Ռուբեն։ Լսում եմ։ Մի հարց տամ ձեզ։ Կարող եք պատասխանել։ Ասեք։ Ինչ բան է երջանկությունը։ Այդ հարցի վրա քանի փիլիսոփաներ են գլուխ ջարդել, բայց ես կաշխատեմ պատասխանել։ Չեք կարող։ Ինչու՞։ Որովհետև երջանկություն չկա։ Հաշվի առնելով այն, որ երջանկությունը մարդու կոչումն է, ապա յուրաքանչյուրն իր կյանքում, եթե ոչ միշտ, առնվազն գոնե մեկ անգամ նավարկել է երջանկության ծովում, խիստ հարաբերական այդ զգացողությանը կարող է նպաստել ամենահավանական և ամենաանհավանական երևույթը՝ մեկի համար տարօրինակ, մյուսի համար միանգամայն օրինաչափ։ Ասենք հաճելի զանգը կամ ինչպես ընդունված է ասել մեկ SMS-ը։ Անգամ ահա այսպիսի հանգիստ է կիթառի ուղեկցությամբ իզորու է պարգևել սպասված բարձրաժեք զգացողությունը։ Փոխվում են ժամանակները, փոխվում են և աշխարհընկալումները, սակայն մեզ հանդիպած անցորդներից մեծ մասը երջանկության մեխանիկան խարսխված էր իրենց երեխաների և թորնիկների երջանկությամբ։ Երեխաներից երջանկությունը ամեն օր զգում եմ թորնիկներից հետ։ Ամեն օր երջանիկ ենք, խնդիր չկա։ Լուսը բացվում է, արդեն երջանիկ ենք։ Ինձ հիմա երջանկացեցին, որ իմ ընկերին զգրեց։ Երևելին սիրել ու լինել սիրված։ Այս փոխադարձ սերը։ Ինչը կարա ինձ երջանկացնի։ Այն փաստը, որ ապրում եմ Հայաստանում։ Այն փաստը, որ դեռևս կյանքը ինչի կոտր է, ու դեռ զգում եմ գեղեցիկը, կյանքի գեղեցիկը։ Ես երջանիկ եմ ամեն գառնան։ Երբ որ սկսում եմ արևը տաքացնել, երբ որ սկսում եմ նորածին խոտի բույրից հարբել, երբ որ ևս մեկ ծաղկունքը ապրում բնությունը։ Երևի ամեն օր, որ զարթնում եմ, երջանիկ եմ։ Կարող է երջանկացնել սիրելի մարդու հաջողությունը։ Ամեն մի մանրուքից, երբ որ շրջապատում բոլորը լավ են իրենց զգում, ծնողները տարողջ են, ունես լավ ծրագրեր, պլաններ, որոնք քիչ-քիչի կատարենացում, ամեն ինչից, երբ որ ունես լավ հավատարիմ ընկերուհիներ, ամեն մի մանրուքից մարդ կարա երջանիկ զգա, բայց ամեն մարդու տրված չէ էլի այդ կարողությունը, մարդիկ կան, որ մեծ սպաներից են ուրախանում երջանիկ զգում իրենց։ Ցանկացած մանրուք կարող է երջանկացնի մարդուն, լավ ընկերը, լավ տղամարդը, լավ ընտանիքը, կնոջ կողքին, չնայած ոչ բոլորն են ընտանիքով, ընկերներով երջանիկ զգում իրենց, մարդիկ կան, իրենց հողը ավելի ուրիշ բաներ են երջանիկ զգում իրենց։ Իսկ ահա այս պատանու երջանկության խրոնիկան հետևյալն է։ Երջանիկ կյանք, որ իմ սիրած աղջիկն է և մեծանամ չփոխվում կյանքը։ Փոքրինչ զարմանալի է, բայց փաստ բոլորն այսօր երջանիկ էին։ Եվ ի վերջո արդյունքում երջանիկ է նա, ով կարողանում է ինքն իրեն և իր որդեգրած համոզմունքներին մնալ հավատարիմ։ Այսպիսով երջանկության բաղադրատոմսը ունի շատ պարզ բաղադրություն. փոքրինչ լավատեսություն, սեր շրջապատի և հավատ ինքդ քո նկատմամբ։